Ուղղակի ձեր գրպանից նայեք ով կա շրջապատում միջավայրում մարդով դրա կարիքը ունի, իրանց կոմունալի ծախսը տարեք բան արեք, վճարեք, որովհետև ձեր հաշվին արդեն մենք 7500 դրամ դրել ենք։ Սա է գաղափարը եւ սա կլինի իսկապես սոցիալական կոմունալ համերաշխություն։ Որովհետև հիմա մենք ենթադրենք, եթե նույնիսկ ոչ թե 4.5 միլիարդ դնեինք, այլ 10 միլիարդ դնեինք, էլի նույն բանաձևներ գործելու։ Այսինքն, այդ մեր դրած 10 միլիարդի մոտավորապես 20-30%-ը գնալու էր այն մարդկանց, ովքեր դրա կարիքը չունեն։ Եվ հետևաբար, այսօր մենք այնքան փող ենք տվել կոմունալներին, որ խնդիրը 100%-ով փակում է, բայց դեֆակտո 100%-ով չի փակում, որովհետև շահառուներին նույնականացնելու խնդիր ունենք։ Այս մասը պարզ եմ ես հասկանալի է, չէ՞։ Հիմա եթե մենք ձեզ տվել ենք 7500 դրամ կամ գազի դեպքում ավելի շատ 12000 դրամ ենք տվել, որի կարիքը դուք չունեք, իմիջալոց եթե դուք նույնիսկ փետրվարի պարտքը փակել եք, այսինքն պարտք չունեք, մեկա ձեր հաշվին որպես կանխավճար մեր տված փողը նստելու է։ Մեծ գումար կանխավճար ատրվել պետության կողմից, 4.5 միլիարդ ամբողջը կանխավճար էր։ Նու օ չէ, մի ոպե, ով որ պարտք է, այդ 30%-ի չափով իր հաշվին պարտքն է փակել, բայց եթե մարդ կա, փետրվարը եթե մարդը փակել է, ասենք 40000 դրամի գազա վառել, փակել է, զրո պարտք է։ Մեկը մեր փոխանցումով 12000 դրամ իր հաշվին նստում է որպես կանխավճար։ Այսինքն այդ 12000-ը ինքը առաջկա ամիսներին կարա չվճարի կամ 12000 դրամով պակաս վճարի։ Հիմա եթե մարդը սոցիալական խնդրեմ չունի, ինչ եմ ասում, ասում եմ դուք ձեր արդեն ձեր հաշվին այդ փողը նստած է, հաշվեք ձեր կառավարության տված փողը նստելա ձեր գրպանին, դուք հան ձեր գրպանից տարեք, նայեք ձեր շրջապատում ով կա, ծանոթա, բարեկամ, շենքի հարևանա, որը դուք տեսնում եք, որովհետև ձեր աչքը ավելի սուր է, կառավարությունը չի կարում ձեր բոլոր հարևանների միաժամանակ տեսնի գնահատի օբյեկտիվ իրանց սոցիալական վիճակը։ Դուք տեսնում եք, տարեք ձեր հարևանինը վճարեք, ընդ որում ձեր հաշվին չի դա, կառավարությունը արդեն ձեզ տվել է այդ փողը, խնդրում եմ դարձրեք այս գործի մեջ կառավարության դաշնակիցը, որպեսզի այդ հարցը 100%-ով փակենք, ընդհանրապես փակենք։ Սա է իմ կոչը և խնդրանքը, որ եւ սա տենց պայմանականորեն անվանում եմ կոմունալ համերաշխություն։ Հարցեր չկան հավելյալ։ Կարծում եմ հարցեր չկան։ Լրիվ պարզ է։ Կարծում եմ, այո։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնեմ, որ նույն խնդրին մենք որպես հիմնադրամ ենք բախվել, նույնականացնելու եւ հայտնաբերելու իրոք այն ընտանիքին, որը ունի այդ գումարի կարիքը, որը չի կարողանում օբյեկտիվ պատճառներից ելնելով վճարել իր կոմունալ ծախսերը, լույսի վարձը, եւ կրկին ունեցել ենք մեծ դժվարություններ, եւ նույն կերպ ես ուզում եի ուղղակի կոչ անել մարդկանց ոչ թե վճարել, այլ մեզ փոխանցել հասցեներ, ուղղակի պատկերացնում եմ, որ դա տեխնիկապես դժվար կլինի։ Ուզում եմ ասել, մեզ ուղղակի գրեք ձեր այն հարևանի հասցեն, ում ճանաչում եք, ով իսկապես չի կարող վճարել, բայց այս առաջարկը ավելի արագ կկարգավորի խնդիրը։ Խնդիրն այն է, որ կառավարությունը տվելա փողը։ Հիմա ես ձեզ հիմա տես օրինակ բերեմ, մեր օրինակը, հիմա ենթադրում եմ այդ մեր ծրագրից գնալու է մեր բանի հայրենիքի տան, Արփի ջան, լավ սպասենք, մեր հայրենիքի տան հաշվին նստելու է։ Հիմա ենթադրենք, մենք մեր հայրենիքի տանն ենք ապրում, կամ հիմա ենթադրենք, չէ, հիմա այդ տանը ապրում են մարդիկ, ովքեր այդ օգնության կարիքը ունեն, հիմա այդ օգնությունը չափով հասել է իրանց, դե յուրը մեր անունով այդ օգնությունը գնացել, բայց դե ֆակտո իրանց, հիմա ենթադրենք, մենք մեր տանն ենք ապրում, եվ մենք ենթադրենք այս ամիս փետրվարին վառել են 40000 դրամի գազ, ենթադրենք։ Հիմա մենք մեր տանը նստած պետք է այդ գազից 40000 դրամի համար ստանայինք 12000 դրամ կառավարության փոխանցումը, որտեղ կառավարությունը չի հարցնում ուզում ես դա թե չէ։ Այսօր այդ գաղափարն էլ ենք քննարկել, որ դիմումով լինի, բայց հետո հասկացանք այդ մարդիկ միջև այդքան դիմումները 4 հասկանեց, խոսքը 600000 մարդու մասին է, միջև այդ 600000 մարդը դիմումը գրի, այդ 600000 մարդու դիմումը քննարկեն, ընդունեն, պարզեն ով ով է, պատկերացնենք ինչքան մարդիկ ինչքան կներվայնան։ Հիմա մենք ենթադրենք, մենք մեր հին տանն ենք ապրում,
Ենթադրենք հայրենիքի տանն ենք ապրում, 40,000 վառել ենք գազի փող։ Հիմա կառավարության որոշումը 2 շաբթի, 3 շաբթին ու մաքսիմում 4 շաբթի մեր հաշվին նստելու է 12,000 դրամ, 12,000 դրամ։ Հիմա եթե մենք օբյեկտիվ այդ 12,000 դրամի կարիք չունենք, բայց մենք իրանից չենք հրաժարվել։ Արդեն մենք 12,000 դրամ պակաս ենք վճարելու հետագայում։ Ոչ մի բան չի խանգարում, մենք նայենք մեր շենքում ով կա, որ իր հաշվին էլ ա նստել։ Բայց ինքը 30%-ն ա նստել կամ 50%-ն ա նստել։ Հիմա բայց մենք տեսնում ենք, որ ինքը 100%-ի աջակցության կարիք ունի, տանում ենք մեր այդ 12,000 դրամը գործի գնալիս կամ հացի խանութի չնելիս, տանում ենք կամ այդ մարդկանց հետաքրքրում ենք, իրանց օգնում ենք, որ կամ մտնում ենք փոստի բաժանմունք, բանկ, իրանց հասցեն տալիս ենք, ասում ենք այդ մարդկանց կոմունալի համար ուզում ենք վճարենք։ Ու ստացվում է, որ այս սոցիալական հանրային համերաշխությամբ կառավարության բանը միջոցառումը 100%-ով էֆեկտիվ։ Ես բացատրեցի նորմալ, թե ինչու մի ռոպե, թե ինչու մենք չենք կարող 100%-ով էֆեկտիվ անենք դա։ Ճիշտ կա, հարցիցա։ Այո, նույնականացնելու խնդիր։ Այո, որովհետև այսօր նաև ուղիղ եթերի ցերախոս զանգերից պարզվեց, որ բիզնեսներ են մի մասը, որոնք արտադրություններ են։ Չէ, կամ էլ մեր մյուս շահառում, էլի, բամբաս էլ չլինի, մեր մյուս շահառում տիկնոջ հետ, որ ես խոսում եի։ Հա, մարդը 300,000 դրամ աջակցություն ստացե կարող։